Պետրոս, սրան ներկայացնելուց միանգամից ասում ես երկու պաշտոնով. Մատենադարանի տնօրեն, հանրային խորհրդի նախագահ։ Այնպես չիմացող մարդը նենց լսի, միանգամից տենց հարգանքով կլցվի, էլի, տենց ակնածանքով՝ հանրային խորհրդի նախագահ, մատենադարանի տնօրեն։ Արա, սա կնկաս տեղակալն ա։ Կնկա տեղակալն էր էդի։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի փոխնախարար էր 19-ից 23 թիվ, որպեսզի մատենադարանը քանդեն, տալել են, նշանակել են մատենադարանի տնօրեն, հետո էլ նշանակել են հանրային խորհրդի նախագահ, երբ որ մի քանի տարի հանրային խորհուրդ ընդհանրապես գոյություն չուներ։ Այսինքն, էնի քանդած էր, դրա համար նշանակել են մատենադարան, որ մատենադարանը քանդի։ Մատենադարանում ինքը տնօրեն ա, կնիկ այդ հոգաբարձուների խորհրդի նախագահ, էլի մնաց է։ Հենա միանգամից ինչ կաս, ասա, սիրելի հայրենակիցներ, այսօր իմ հյուրը իմ կնկա տեղակալն է։ Պարոն Խզմալյան, մատենադարանում մկների եւ մկնանման կրծողների դեմ պայքարի միջոցառումներ ձեռնարկում եք դուք։ Ինձ թվում է պիտի անեք, չէ՞, դի կարևոր է, էլ այնց հիմնարկ ա, որ պետքա մու, կռիս, այտենց կենդանիներ բան, դե խնդրում եմ էլ այդ հարցում ուշադիր ելեք, կազմակերպեք ամեն ինչը նորմալ ժամանակին, անձնազոհության պետք չի գնալ, բայց նորմալ մակարդակով խնդրում եմ դա կազմակերպեք։